դաշնամուրային երաժշտության երեկոյի ընթացքում մնահամերգով հանդես եկավ տաղանդավոր դաշնակահար Միքայել Գաբրելյանը, ով Երևանի Կոմիտասի անվան և Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիաների շրջանավարտ է։ Միքայել Գաբրելյանը մնահամերգներով ելույթ է ունեցել Ռուսաստանի լավագույն համերգասրահներում, իսկ այսօր Արաբտիրի թաղապետ Հովանես Շահինյանի հովանավորությամբ դաշնակահարի հերթական համերգն էր Հայաստանում, ինչպես նաև հինգ ձայներեցների շնորհանդեսը։ Համերգային ծրագրում ընդգրկված էին Շոպենի, Լիստի, Սկրյաբինի և դասական երաժշտության այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Իդեպ խորհրդային միության ժողովրդական արտիստ Վիկտոր Մերժանովը նկարագրելով Միքայել Գաբրելյան երաժշտի նշել է. Տաղանդավոր դաշնակահար օժտված փայլուն վիրտուոզ տեխնիկայով, կատարողական բարձր կուլտուրայով։ Ֆրանսիայի Պլես Ռոբինսոն քաղաքի ժամանած պատվիրակությունը նույնպես ներկա էր համերգին։ Ես կարծում եմ, որ Միքայել Գաբրելյանի մոտ նկատվեց մեծ ճկունություն և վարպետություն, նա կարողանում է իր ներքին զգացմունքները հաղորդել հանդիսատեսին, այնպես արեց, որ սիրեցինք իրեն, և կարծում եմ, որ նա մեծ հաջողություններ կունենա համաշխարհային ասպարեզում։ Նման երեկոները պետք է որ ավելի հաճախակի լինեն, և տպավորությունը հրաշալի էր։ Արաբկիրի թաղապետ Հովանես Շահինյանի հովանավորությամբ անցկացված համերգի մասին խոսելով Միքայել Գաբրելյանը նշեց. Այս ամբողջ ցիկլը Elite Music for Piano-ով ձայնագրվել է հենց այս դահլիճում այն համերգներից Արաբկիր թաղային համայնքի ղեկավար պարոն Հովանես Շահինյանի աջակցությամբ։ Այս երկու տարիների ընթացքում ապրելով իմ երկրում կարողացա ստեղծել այս ցիկլը և այսօր շնորհանդեսներ և համերգը հույսով եմ դուր եկավ։ Իդեպ Միքայել Գաբրելյանը ոչ միայն կատարում է դասական կոմպոզիտորների գործերը, այլ նաև գրում է երաժշտական ստեղծագործություններ։ Լիլիթ Մաղաքյան, Մհեր Կիրակոսյան, ԱԼՄ։